Գնահատելով ոլորտային ռիսկերը, ծառայության կողմից միայն վերջին 3 ամիսների ընթացքում իրականացվել է 120 պետական վերահսկողություն, հիմնականում կատկատնամթերք, լիսմսամթերք արտադրող ընկերությունների մոտ, ալկոհոլային և ոչ ալկոհոլային խմիչքների արտադրության զբաղվող ընկերությունների մոտ, ինչպես նաև հանրային սննդի ոլորտում և իրացման ցանցերում։ Ընդհանուր տարվա կտրվածքով իրականացվել է ավելի քան 1020 պետական վերահսկողություն։ Վերահսկողության արդյունքներում արձանագրվել են անհամապատասխանություններ ծննդամթերքի անվտանգության բնագավառը կարգավոր օրենսդրության պահանջների, արձանագրվել է պիտանգության ժամկետն անցած ծննդամթերքի վաճառքի դեպքեր, արձանագրվել է մակնշման անհամապատասխանության դեպքեր, հիգենային ներկայացվող պահանջների անհամապատասխանության դեպքեր, բոլոր ձեռքերով տրվել են հստակ հանձնարարականներ և ծառայությունը հետևողական է իր կողմից տրված հանձնարարականների կատարման։ Տրված հանձնարարականների հետ մեկտեղ տնտեսվարող սուբյեկտներին տրամադրվում է անհրաժեշտ խորհրդատվություն առկա խախտումները վերացնելու համար։ Ես կուզենայի նշել նաև այն միջոցառումները, որոնք որ նախատեսվում են իրականացնել ծառայության կողմից և ներկայումս արդեն իսկ սկսել են գործողությամբ աշխատանքներ տանել։ Նախև առաջ ցանկանայի նշել, որ նախատոնական և հետտոնական օրերին ծառայության կողմից խստացվում է վերահսկողությունը ծննդամթերքի իրացման շուկայում։ Հստակ գրաֆիկով հերթապահություններ է սահմանվում դեկտեմբերի 23-ից մինչև հունվարի 8-ը, ամենօրյա շրջայցեր են իրականացվելու։ Դրա հետ մեկտեղ գործելու է թեժգիծը ծառայության 24-ժամյա ռեժիմով։ Մեծ խնդիր է ներկայումս ծննդամթերք տեղափոխող տրանսպորտային միջոցների ներկայացվող պահանջները։ Ծառայությունը արդեն իսկ հետամուտ է եղել տվյալ հարցի կարգավորմանը, կառավարության որոշմամբ արդեն իսկ հաստատվել է, տրանսպորտային միջոցները պետք է ունենան սանիտարական անձնագիր, և ներկայումս մենք արդեն սանիտարական անձնագրի տրամադրման խնդրին ենք լուծում ծառայությունում, որպեսզի մոտ ապագայում, շատ կարճ տեսանելի ժամանակահատվածում, արդեն իսկ սկսենք ոլորտային լուծումներ տալ տվյալ հարցին։ Հասարակական կազմակերպությունների կողմից եղել է ուսումնասիրություններ, բայց մենք երբեք չենք ցածրել, և մենք ինքներս մեր ուսումնասիրության արդյունքները միշտ հրապարակել ենք և հանրությանը տեղյակ ենք պահել դրա մասին։ Ծառայության կողմից իրականացված պետական վերահսկողության արդյունքում մի շարք տնտեսվարող սուբյեկտների արտադրական գործընթացներ կասեցվեց, շատերի մոտ արտադրանքի իրացումներ կասեցվեց, և հետագայում ոչնչացվել կամ օգտահանվել է տվյալ խմբականակները։ Եղել են անհամապատասխանություններ մարիաբանական շեղումներով, եղել են անհամապատասխանություններ սանիտարահիգենիկ պայմանների հետ կապված, որի արդյունքում և կիրառվել են սահմանափակումները։ Ինչ վերաբերվում է մարդկանց կյանքին և առողջությանը սպառնացող խնդրին, մենք տվյալ խմբականակները կասեցրել ենք և արգելել ենք դրա մուտքը իրացման շուկա։ Եվ արգելանք ու տրված սահմանափակումները վերացվում են միայն այն դեպքում, երբ որ մենք վստահ ենք լինում, որ թերությունները վերացվեն։ Առաջին տարվա վերջում եթե հիշում եք, ունեցանք երկու հիվանդության կառնեկման դեպք, մեկը Դաբաղի նոր տիպներ, մյուսը Փոշոր Եղջյանոց ընդհանրի աշխարհորդ հիվանդությունը, որ առաջին անգամ էր Հայաստանի Հանրապետությունում վերանցվում, դա մեր համար լուրջ արդեն իսկ մարդանավեր էր, որ 2016 թվականին մենք մեր գործողություններում պլանավոր էինք այդ երկու հիվանդությունների դեմ կանխարգելիչ միջոցառումների իրականացումը։ Իր ուրախություն մեզ դա ստացվեց, մենք հասցրեցինք ձեռք բերել համապատասխան պատվաստանյութը տվյալ հիվանդությունների դեմ կանխարգելիչ աշխատանքի իրականացնելու համար, և այսօր անփոփելով արդյունքները կարող ենք ասել, որ իրոք ստացվեց մեզ համատեղ ջանքերով և ուժերով չթողնելու այդ հիվանդության տարածումը Հայաստանի Հանրապետությունում, որտեղ տարածման դեպքում մենք ունենենք լուրջ սահմանափակումներ արտահանման առումով, խոսքը կենտրոնական ծագման կամ անասնաբուժական ինտերվենցիոն բեռների մասին է։ Որոշակի խնդիրներ ծուցելով հիվանդության հետ կապված, ընդհանրապես 2016 թվականի ընթացքում, ըստ ավտոլոշիչ հետազոտությունների ընթացքում, Խոշոր Մանրուկյան ջրավոր կենտրոնների մոտ բարձրաբար հայտնաբերվում է հիվանդությունը, որը ենթարկվում է կենտրոնի ենթարկման սանիտարական սպանդի, միակ պայքարը դա է, որտեղ բուժում տվյալ հիվանդության ընդհանրապես չկա, կանխարգելիչ միջոցառումներից մեկը դա հենց հիվանդ կենտրոնում ավտոլոշելուց հետո։ Ընթացիկ տարում ծառայության կողմից իրականացվել է մշտադիտարկման աշխատանքներ, դիտարկման աշխատանքներ, հանրապետությունում իրացվող պեստիցիդների որակի և մակնշման համապատասխանությունը ստուգելու նպատակով։
մի շարք դեպքերում արձանագրել են խախտումներ, այն խախտումները, որոնք կապված են մարմնի անպատասխանության հետ, տրվել են հանձնարարականներ և սահմանված կարգով վերահսկողություն են կատարվել դրանց իրականացման նկատմամբ, նշեմ, որ մեր տնտեսվարողները բոլորը բարեխղճոր են, սահմանված ժամկետում շտկել են թերությունները և դրանից հետո շարունակել են իրացումը։ Նամցերքի անվտանգության ոլորտը դա այն ոլորտը է, որտեղ որ ամեն օր հնարավոր են որոշակի ռիսկեր։ Դրա համար ընդամենը անվտանգության ոլորտում պահանջվում է ամենօրյա հսկողություն և վերահսկողություն։ Առաջին հերթին արտադրողի կողմից, հետո նոր արդեն հիազոր մարմնի կողմից։ Եվ չի բացառվում, և ինչու՞ չէ, այո, կան դեպքեր, երբ որ արտադրությունում իրականացված թողումների ժամանակ մենք ունենում ենք մեկ այլ պատկեր, հետագայում ունենում ենք մեկ տրամաբանորեն տարբերվող պատկեր։ Դրա համար շատ կարևոր է, երբ որ մարդիկ իրենց անձնական հիգիենայի կանոններին են հետևում, այսինքն երբ որ արտադրողը պահանջում է, որ իր աշխատակիցները հետևեն հիգիենայի կանոններին, ոնց եք կարծում, ձեռքերը պատշաճ չլվացած աշխատողի երբ որ շփվի սննդամթերքի հետ, վերա սննդամթերքը կլինի պիտանի օգտագործման համար, թե ոչ։ Մենք ինքներս գիտենք, որ տանը անգամ մարդիկ ոչ բոլորն են կիրառում անձնական հիգիենայի կանոնները, և հետագայում խնդիր են բացահայտում, որ այդ ամեն տեսակի սննդամթերքից ունեցանք առավել զգացողություն։